Համաձայն Հայաստանի Հանրապետության ռազմական դոկտրինայի ազգային անվտանգության ռազմավարության Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Հայկական երկու պետությունների ռազմական համագործակցությունը շարունակվում է եւ իրավիճակի չնչին ապակայունացման դեպքում պաշտպանական երկու գերատեսչությունները կգործեն փոխհամաձայնեցված։ Մանրամասնում է Դավիթ Ջամալյանը, ով առաջին գիծ էր այցելել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պաշտոնական տեսակետով։ Մենք կրկին անգամ ականատեսն ենք լինում ադրբեջանական կողմի դեստրուկտիվ դիրքորոշման արդեն ստանդարտ ու շաբլոն դարձած մարտավարություն է, կարևոր դիվանագիտական միջոցառումներից առաջ ապակայունացնել իրավիճակը պետական սահմանին։ Նման ագրեսիվ նախահարձակ քայլերով փաստորեն ադրբեջանական կողմն ուզում է ցույց դնել, որ չի ուզում համակերպվել հետպատերազմյան իրողություններին, ցույց է դնում իր ագրեսիվ մաքսիմալիստական կեցվածքը, բայց հարկ է նշել նաև հետևյալը, որ այդ շանտաժի քաղաքականությունը, ուժի դիրքերից ինչ որ բան պարտադրելու քաղաքականությունը, բացի կոտորված ասքյարներից ադրբեջանական կողմին ոչինչ չի տվել եւ չի տալու։ Փոքր ուժերով մեծ խնդիրներ այս ռազմավարությամբ են առաջնորդվում պաշտպանության գերատեսչությունները։ Այդ կոնցեպցիայի գործնական դրսևորումը 2 օր առաջ էր։ Այդ ռազմավարությունը ինչ է ենթադրում։ Ենթադրում է որակ քանակին, որակ հակադրել ամեն ինչում եւ որակական գերազանցության հասնել ամեն ինչում։ Ադրբեջանական կողմը տարիներ ի վեր փորձում է դիվերսիոն գործողություններով ապակայունացնել իրավիճակը առաջնագծում եւ բացի կորուստներից որևէ շոշափելի հաջողության չի հասնում։ Ինչու՞, շնորհիվ 2 հանգամանքի։ Առաջինը նախ, որ պետական սահմանի ողջ երկայնքով ձևավորված է եւ արդյունավետ գործում է հակադիվերսիոն պաշտպանության համակարգ, ինչը թույլ է տալիս ժամանակին նկատել դիվերսիոն խմբի առաջխաղացումը եւ համապատասխան քայլեր ձեռնարկել։ Այս պարագայում նույնպես հակադիվերսիոն պաշտպանության համակարգի գոյությունը էապես նպաստել է հակառակորդի դիվերսիոն խմբի ոչնչացմանը։ Հունվարի 19 լույս 20-ի գիշերը ժամը 23:50-ից մինչև 0 ժամ 15-ի սահմաններում Արցախի եւ Ադրբեջանի զորքերի շփման գծի Ջրաբերդի եւ Կորգանի ուղություններում դիվերսիոն խմբերի ներթափանցման միաժամանակյա փորձերը մատնվել են անհաջողության։ Պաշտպանության բանակի շտաբի պետ Կամո Վարդանյանը վստահեցնում է դիրքապահների համարժեք գործողությունների, հրամանատարական կազմի վստահ ու իրականացրած ճիշտ գործողությունների շնորհիվ։ Պաշտպանության բանակի գոտում հունվարի 19 լույս 20-ի գիշերվա դեպքերը եւս մեկ անգամ վկայում են, որ հակառակորդը արհեստականորեն փորձում է բարձրացնել լարվածությանը շփման գծում, որի վառապացույցը հունվարի 20-ի գիշերը տեղի ունեցած հակառակորդի այսպես կոչված հատուկ նշանակության ստորաբաժանումների գործողություններն էին, որը եւս մեկ անգամ պսակվեց անհաջողությամբ։ Ստորաբաժանումները հատուկ նշանակության հակառակորդի, որի վառապացույցը մարտի դաշտում նրանց թողած սպառազինությունն ու զինամթերքն էին, վկայում է, որ նրանք իրականացրել են նույն ձեռագրով գործողություններ բանակի թե հյուսիսային գոտում եւ թե հարավային գոտում եւ 2 պարագայում էլ գրելով մարդկային կորուստներ, թողնելով մարտադաշտում իրենց սպառազինությունը խոճապի մատնված թողել են մարտի դաշտը եւ դիմել փախուստի։ Ջրաբերդի ուղղությամբ հակառակորդի էլիտար ստորաբաժանմանը դիմակայել են ժամկետային զինծառայողները։ Խոստանում են, Արցախի դիրքապահները հակառակորդի հետագա արկածախնդրություններին պատասխանելու են ավելի կոշտ։ Այսուհետ եւս եւ ինչպես մինչ այս պաշտպանության բանակի դիրքապահները պատրաստ են պաշտպանության բանակի ամբողջ գոտու երկայնքով հակառակորդի ցանկացած նման սադրանքների, ինչպես այլ գործողությունների արժանի պատասխան տալու, պատժիժ գործողություններ իրականացնելու եւ վստահ ենք, որ ազնագազմի պրոֆեսիոնալիզմը մեր դիրքապահ 18-20 տարեկան երիտասարդների օրեցօր բարձրանում է եւ մեր պաշտպանությունը, մեր առաջնային գիծը հուսալի ձեռքերում է։ Դիվերսիոն գործողությունների կանխման որոշ մանրամասներ Զորամասի հրամանատարի տեղակալ Վրեժ Իշխանյանն է ներկայացրել։ Տղաները կարող են դիմակայել հակառակորդի ոչ թե մեր դիրքում պաշտպանությունում, այլ նրանցից ցանկացածը, ինչպես եւ բոլորը պատրաստ են մարտական գործողությունները տեղափոխել հակառակորդի խորքը։ Հանդիպման առանձին դրվագներ ներկայացվել են նաև հենց առաջնագծի այն հատվածում, որտեղ կանխվել է ներթափանցման փորձը։ Սամվել Բալայան, Հովիկ Օրաքելյան,
օր։